ես վստահ եմ, առաջին հերթին ադրբեջանցիները լծվելու են այս սահմանամերձ շրջաններ։ Դուք գիտեք, որ Ադրբեջանում չկա բնություն։ Ադրբեջանի ամենալավ բնությունը դա մեր թողած Շահումյանի շրջաններ, հիմա արդեն Արցախը նվիրեցինք իրենց, եւ Արծվաշենն է։ Մնացածը լրիվ անիմաստ բնություն ունեցող երկիր է, քարուքռա։ Դրա համար իրենց աչքը անպայման լինելու է մեր այն ամենասիրուն տարածքների վրա, ինչի համար մենք պայքարելու ենք, ոչ մի 300 հազար ադրբեջանցի չենք թողելու մտնեն Հայաստան, մենք ցույց տվեցինք դրա անելու ձևը, մենք հենց առաջի օրը օրենք ենք ընդունելու, օրենքի անունը դրել ենք Սաֆարովի կանխարգելման օրենք, որ ադրբեջանցիները հնարավորություն չունենան սկզբից զավթեն մեր սահմանամերձ գյուղերը, դրանից հետո դուք լավ գիտեք, դուք ապրել եք ադրբեջանցիների կողքին, շատ արագ բազմանալով երկրի ներսում, հենց ունեցան քանակային ինչ-որ լուրջ թվեր, իրենք պահանջելու են եւ շատ հեշտ հասնելու են, ընդամենը մի հատ ռեֆերենդումով լուծելու են մեր պետության խնդիրները։ Մենք հենվում ենք Ադրբեջանի իշխանությունների արած հայտարարություններին։ Իրենք անում են հայտարարություն, որ պայմաններից մեկը 300 հազար ադրբեջանցիների վերադարձն է իրենց պատմական հայրենիք, այսինքն մենք համարվում ենք ադրբեջանցիների պատմական հայրենիքը։ Իրենք իրենց հայրենիքը չունեն։ Հիմա ստացվում է, որ աչքները դրել են մեր երկրի վրա ու համարում են, որ էսի է իրանց պատմական հայրենիքը։